Հայոց ցեղասպանությունը ճանաչել է 3 տասնյակ երկիր, նրանց մի մասը ճանաչել ու դատապարտել է, մյուսները բանաձևեր են ընդունել։ Հայաստանի նախորդ իշխանությունների համար արտաքին քաղաքականության օրակարգում անկախտելի էին ցեղասպանության ճանաչման և փոխհատուցման հարցերը։ Իսկ նոր իշխանության օրոք վերջին 1 տարում ցեղասպանության ճանաչման գործընթացը պասիվ է եղել։ Հիմնականում քաղաքային իշխանությունների մակարդակով են ճանաչվել կամ նախաձեռնություններ եղել։ Տարբեր են, մի դեպքում դա հայտարարություն է, այնպես որ իրոք դրանք տարբեր են։ Ես այսօր մեկ անգամ ևս այդ հարցը բարձրացրեցի արտգործնախարարի առջև, ինքը խնդրեց մեզ դիմել իրենց դիմել պաշտոնական նամակով, որպեսզի այդ բանաձևերի օրիգինալ տեքստերը, որը որ կան, և փորձենք դրանց պաշտոնական թարգմանություններ անել, որովհետև առայժմ շրջանության մեջ են ոչ պաշտոնական թարգմանությունները։ 2019-ի ընթացքում, մասնավորապես ապրիլին, իսպանական Բուրգոսի քաղաքային խորհուրդը միաձայն ճանաչեց հայոց ցեղասպանությունը, իսկ ավելի վաղ մարտին Ալաբաման դարձավ ցեղասպանությունը ճանաչած ԱՄՆ 49-րդ նահանգը։ Մոտ 2 շաբաթ առաջ էլ, ապրիլի 10-ին, Իտալիայի պատգամավորների պալատն է ընդունել նախաձեռնություն, որով կոչ է անում կառավարությանը ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Եթե ձեզ հստակ ինֆորմացիա է պետք, ուրեմն ես պետք է նայեմ, թե ես ինչ եմ գրել դրա մասին։ 26 երկիր է ճանաչել, 2017 թվականին Չեխիաներ, դրանից հետո Իտալիան 1-2 շաբաթ առաջ։ Հայոց ցեղասպանությունը ճանաչած երկրներից առաջինը Ուրուգվայն էր 1965-ին, Ռուսաստանը, Կանադան ու Հունաստանը հայոց ցեղասպանությունը ճանաչեցին 1995-96 թվականներին, առաջին նախագահի օրոք։ Ցեղասպանության ճանաչման և դատապարտման գործընթացը առավել ակտիվ էր 1998-ից սկսած։ Երկրորդ նախագահի պաշտոնավարման տարիներին աշխարհի 14 երկիր, Ֆրանսիայից Չիլի, ճանաչեցին հայոց ցեղասպանությունը։ Երրորդ նախագահի պաշտոնավարման տարիներին ցեղասպանությունը ճանաչեց ևս 8 երկիր։ Հայկ Նավասարդյան, Լիլիթ Խալաթյան, Այլուր